Այս զիջումները անելուց հետո եւս հնարավոր է, որ պատերազմ կարող է լինել։ Հիմա ասենք մի իրավիճակի, որ խոսքը գնում է ոչ թե նույնիսկ տարածքներ խաղաղության դիմաց, այլ տարածքներ ռիսկերի նվազեցման դիմաց։ Արդյոք Ադրբեջանը ընդհանրապես հետաքրքրված է դելիմիտացիայի գործընթացի մեջ։ Ես բացառում եմ որևէ տարբերակ, որ Ադրբեջանը կարող է այդ հատվածներից դուրս գալ։ Տիգրան, այսօրվա զրույցը հիմնականում կլինի Տավուշում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Նախ այսպեսի հարցով եմ ուզում սկսել, այն ինչ որ տեղի ունենում այնտեղ կարելի է համարել սահմանազատում առհասարակ այդ տերմինը ինչպես է բնութագրվում։ Կարծում եմ սա ամենակարևոր հարցն է, որը չի քննարկվում վերջին օրերի ընթացքում Հայաստանում։ Բոլորը կենտրոնացել են այն մանրամասների վրա, որոնք հայտնի դարձան տարածված հայտարարությունից, այսինքն թե ինչ տարածքներն անցնելու Ադրբեջանին, որ ինչ տարածքներ դեռևս շարունակելու են մնալ Հայաստանի վերահսկողության տակ, տեղում անվտանգային խնդիրներ, սա իհարկե կարևոր հարցեր են, որոնք կարևոր է, որպեսզի հանրությունը հասկանա, թե ինչ է տեղի ունենում, եւ մի քանի շատ հետաքրքրական վերլուծություններ տեսանք, որոնք ցույց են տալիս, որ այդ լոկալ տեղական մակարդակում կարծես թե սա ամենավատ տարբերակը չի, որ կարող է լինել, այսինքն հնարավոր է, որ Ադրբեջանը ճշում գործադրեր ու Հայաստանի համար շատ ավելի վատ տարբերակ ընդունվել կոնկրետ այդ հատվածի վերաբերյալ։ Բայց կարծում եմ ֆունդամենտալ հարց հենց կայանում է դրանում։ Արդյոք կարելի է այս գործընթացը դելիմիտացիայի սահմանազատման գործընթաց համարել։ Իմ խորին համոզմամբ չի կարելի, որովհետև եթե գործընթացը իրականացում է ուժի սպառնալիքի տակ, այսինքն պատերազմի սպառնալիքի տակ, ապա սա արդեն կարելի է բորդերիզացիա անվանել, կարելի է ագրեսիա անվանել, այլ ոչ թե դելիմիտացիա կամ սահմանազատում։ Եվ մենք տեսնում ենք, որ նույնիսկ Հայաստանի իշխանությունները իրենց խոսույթներում, երբ փորձում են հանրությանը համոզել, թե ինչու պետք է գնալ օրինակ այդ զիջումներին, կամ դրանք զիջում չեն անվանում, լավ, գնան այդ քայլերին, հենց օգտագործում են պատերազմի վտանգը։ Նիկոլ Փաշինյանը, հիշում ենք, որ շաբաթներ շարունակ հայտարարում է, որ եթե չգնանք այս քայլերին, պատերազմ է լինելու։ Իշխանություններին սպասարկող տարբեր գործիչներ եւս իրենց ելույթներում օգտագործում են այս նարատիվը, որ եթե այս փոքր հատվածը չտանք, Ադրբեջանը առաջ է գալու քաղաքները գրավելու, նույնիսկ 3 եւ նախորդ օրը էլի իշխանական բավականին բարձրաստիճան պաշտոնյաններ հարցադրումներ էին անում, արդյոք հանրությունը պատրաստ է ու գնալ կռվել այդ չբնակեցված նախկինում ադրբեջանական ԽՍՀՄ մասնանդիսացած գյուղերի համար, ու հենց այս խոսույթները տարածելով իշխանությունները ու նրանց աջակիցները ցույց են տալիս, որ այստեղ խոսքը դելիմիտացիայի մասին չի գնում, որովհետև արի պատկերացնենք մի իրավիճակ մեկ այլ համատեքստում, որ երկու երկրներ իրոք իրականացնում են դելիմիտացիայի գործընթաց, ու այդ գործընթացի մեկնարկին կամ կեսից կամ վերջում երկրներից մեկը պարզապես պատերազմի սպառնալիքով ստիպում է կողմերից մյուս կողմին, որպեսզի ինչ-որ տարածքներ փոխանցվեն իրեն։ Սա այսպիսի նախադեպեր ես չգիտեմ, միգուցե կան, բայց կրկնում եմ, որ սա դժվար է դելիմիտացիա անվանել։ Այդ առումով նաև բավականին զավեշտալի է տեսնել, թե իշխանությունների տարբեր ներկայացուցիչները ինչպես են նկարագրում այս գործընթացը։ Այսպես արգոս նախարարության հայտարարությունը, եթե ընթերցենք, որը տարածվել է անմիջապես այդ պայմանավորվածությունից հետո, այնտեղ նշվում է, որ այս տարածքային զիջումների դիմաց Հայաստանի գլխավոր դիվիդենդը կամ ձեռբերումը ռիսկերի նվազեցումն է։ Նայի, Սերժ Սարգսյանի նախագահության երկրորդ շրջանում Ղարաբաղյան հակամարտության շուրջ ընթացող բանակցությունների ու սեղանին դրված փաստաթուղթը հայտնի է տարածքներ խաղաղության դիմաց բանաձևով, այսինքն հայկական կողմը պետք է վերադարձներ այդ 5 կամ 7 շրջանները, տարբեր ժամանակատվածներում տարբեր տարբերակներ են քննարկում, եւ դրա դիմաց ստանար իբր խաղաղություն։ Հիմա ասենք մի իրավիճակի, որ խոսքը գնում է ոչ թե նույնիսկ տարածքներ խաղաղության դիմաց, այլ տարածքներ ռիսկերի նվազեցման դիմաց, ու դա այն պարագայում, որ նույնիսկ նույն Նիկոլ Փաշինյանը, այլ պաշտոնական անձինք չեն երաշխավորում, որ ռիսկերը նվազելու են, այսինքն հիշում ենք, որ վարչապետը հայտարարում էր, որ այս զիջումները անելուց հետո եւս հնարավոր է,
որ պատերազմ կարող է լինել։ Նա պարզապես նշել է, որ եթե չանենք, անպայմանորեն է պատերազմ լինելու, այդ հարցում արդեն հիշենք, թե ինչ ենք խոսում թողարկման առաջին մասում։ Ուստի պետք է պայմանավորվել, որ լավ, եթե հիմնական փաստարկը այն է, որ մենք թույլ ենք, մենք չունենք հնարավորություն պաշտպանվելու Ադրբեջանի հետ նոր պատերազմը կամ նոր էսկալացիան բոլոր գնով պետք է բացառվի, մենք գնում ենք զիջումների այդ պատճառով, լավ, եթե ընդունել եք այդ խոսույթը, ուրեմն այդ խոսույթը ընդունեք, բայց դա մի կոչեք դելիմիտացիայի գործընթաց, որովհետև դա դելիմիտացիա հետ որևէ առնչություն չունի։ Հիմա անդրադարձ կատարելով երկրորդ կարևոր հարցին, երկրորդ կարևոր հարցը կայանում է նրանում, թե արդյոք Ադրբեջանը ընդհանրապես հետաքրքրված է դելիմիտացիայի գործընթացի մեջ։ Տեսեք, իշխանությունները մատնանշում են, որ որոշակի առաջընթաց կա։ Ադրբեջանը ընդունել է Ալմաաթայի հռչակագիրը որպես այդ գործընթացի հիմք, միգուցե կան պայմանավորվածություններ նույնիսկ քարտեզների հարցով, առնվազն անուղղակիորեն նմանատիպ հիշատակում կար այդ հայտարարության մեջ, չնայած դեռևս կոնկրետ քարտեզների մասին խոսք չկա, բայց նույնիսկ եթե ֆորմալ առումով կա նմանատիպ պայմանավորվածություն, արդյոք մենք մտածում ենք, որ Ադրբեջանը իրավամբ հետաքրքրված է այդ գործընթացի մեջ, դելիմիտացիայի գործընթացի մեջ ու բոլոր հատվածներում, սահմանի բոլոր հատվածներում։ Ես չեմ բացառում, օրինակ, որ այս գործընթացը կարող է շարունակությունը ստանալ անկլավային էքսկլավային գյուղերի պարագայում։ Այստեղ այդ զարգացումը հավանական է, որովհետև մեծ հաշվով Հայաստանի իշխանությունները արդեն ընդունել են այն տարբերակը, որը ձեռնտու է Ադրբեջանին, որի կողմնակիցն է Ադրբեջանը։ Այսինքն ոչ թե պահպանել իրավիճակը այնպես, ինչպես հիմա կա, թողնելով վերահսկողությունը այն գյուղերի նկատմամբ, որոնք նախկինում գտնվում էին Ադրբեջանի տարածքում Հայաստանի մոտ, իսկ Արտաշենի վերահսկողությունը Ադրբեջանի մոտ, այլ Նիկոլ Փաշինյանը արդեն մի քանի անգամ հայտարարել է, որ քանի որ դա բարդ գործընթաց է, քանի որ Ադրբեջանը կարող է չհամաձայնել, մենք պատրաստ ենք իրականացնել այդ փոխանակումը, այսինքն վերադարձնել այդ անկլավները Ադրբեջանին, փոխարեն ստանալով Արտաշենը։ Այստեղ պետք է հասկանալ, որ Ադրբեջանի համար դա լավ լուծում է, որովհետև այդ գյուղերի նկատմամբ վերահսկողությունը հավելյալ լծակներ է տալիս Բաքվին Հայաստանի նկատմամբ տարբեր գործողություններ իրականացնելու համար, առաջին հերթին վերահսկողություն պահպանելու համար։ Արտաշենի պարագայում ես բացառում եմ մի տարբերակ, որ ինչ որ հայ բնակչություն կարող է վերադառնալ Արտաշեն ու այնտեղ ապրել հաշվի առնելով աշխարհագրությունը, եթե նույնիսկ գոյություն ունենան ճանապարհներ։ Այսինքն ստացվել է մի իրավիճակ, որ մենք ստանալու ենք ֆորմալ առումով Արտաշենը, այդ Արտաշենը որևէ կերպ չենք օգտագործելու, իսկ Ադրբեջանը վերահսկողություն հաստատելով այդ գյուղերի նկատմամբ, անկլավային գյուղերի նկատմամբ, մեծ հաշվով օգտագործել է դրանք Հայաստանի նկատմամբ հավելած ճնշում գործադրելու համար։ Այսինքն Տավուշի հատվածում եւ ընդհանրապես հյուսիսային հատվածում համար միգուցե դեռևս դելիմիտացիայի ինչ որ դրսևորումներ կկարողանանք մենք տեսնել, չնայած արդեն նշեցի, որ դժվար է այդ գործընթացը դելիմիտացիա անվանել։ Ինչ վերաբերում է հարավին, այսինքն Ջերմուկի մերձակայքում օկուպացված տարածքներին, Սյունիքում, Գեղարքունիքում օկուպացված տարածքներին Հայաստանի, ես բացառում եմ որևէ տարբերակ, որ Ադրբեջանը կարող է այդ հատվածներից դուրս գալ, եւ կարծես թե իշխանությունների մոտ էլ կա այդ գիտակցումը, որովհետեւ երեք օրինակ Նիկոլ Փաշինյանը բրիտանացի լրագրողների հետ խոսելով հայտնել է, հայտարել է, որ նա հույս ունի, որ Ադրբեջանը կգնա այդ քալին, այսինքն դուրս կբերի զորքերը։ Դրանից ավելի վաղ Փաշինյանը արդեն Տավուշում հանդիպումներից մեկի ժամանակ հայտարել էր, որ այ տեսեք, Ադրբեջանը 30 տարի պայքարել է եւ հետեւողականորեն հասել է 7 շրջանների վերադարձին, մենք էլ պետք է նույն ճանապարհով գնանք։ Իշխանամերձ տարբեր շրջանակներ իրենց հարցազրույցներում եւ փակ քննարկումներում հայտարարում են, որ եթե նույնիսկ Հայաստանը կարողանա չստանալով այդ տարածքները, խոսքը Ջերմուկի եւ այլ հատվածների մասին է, կարողանա կանգնեցնել Ադրբեջանի անխորժակը, դա արդեն իսկ լավ արդյունք է։ Այսինքն այստեղ կրկնվում, որ խոսքը չի գնում սամանի ամբողջական դելիմիտացիայի մասին, խոսքը գնում է Ադրբեջանի այդ ախորժակը զսպելու, պատերազմը կանխելու եւ ինչ որ միակողմանի զիջումներ անելու միջոցով այդ պատերազմը կանխելու մասին։ Տիգրան, Տավուշում մարդիկ շատ անհանգստացած են, մի քանի օր է բողոքի ցույցերը չեն դադարում այնտեղ, դրան զուգահեռ Նիկոլ Փաշինյանը իր այցերի ժամանակ հայտարարում է, որ դուք պետք է
ուրախանաք, որ 50 մետր այն կողմ Ադրբեջանն է լինելու, կկարողանաք առևտուր անել, ինչ-որ հարաբերություններ ձևավորել և այլն։ Փաստացի համարենք լայնամասշտաբ էսկալացիա չի լինում կամ պատերազմ չի լինում այս զիջումներով, բայց ինչ վտանգներ կա, ինչ է հնարավոր պատահել։ Իրականում մարդկանց մտահոգությունները հասկանալի են, որովհետև այս հարցը անմիջապես առնչվում է նրանց անվտանգությանը և բարեկեցությանը։ Վարչապետի հայտարարությունների այն մասին, որ պետք է մտածել բարի դրայցական ինչ-որ հարաբերությունների մասին, իհարկե տեսական մակարդակում ողջունելի են և պետք է իհարկե ձգտել, որպեսզի ինչ-որ մի պահի հաստատվի այդպիսի իրավիճակ, որ երկու երկրների միջև չլինեն վեճեր և ժողովուրդները կկարողանան շփվել, առևտուր անել և այլն, բայց առկա պայմաններում և մոտ ապագայում պարզ է, որ այս ամենը ուտոպիայի դաշտից է հնչում։ Ես դժվար եմ պատկերացնում, թե ինչպես են կարող ադրբեջանական ու հայաստանյան հասարակությունները մի կողմ թողնել այս 30 տարվա բոլոր խնդիրները, որոնք առկա էին ու առկա էին հակամարտության պատճառով, ու սկսեն ապրել այդ բարի դրացիականության սկզբունքով։ Եվ քանի դեռ չկա այդ իրավիճակը, հույս տալ մարդկանց կամ հորդորել մարդկանց, որ այդ դուք պետք է ուրախանաք, որ 50 մետր այն կողմ Ադրբեջան է, ոչ միայն ուտոպիկ է, այլ զարմանալի է։ Տիգրան, վերադառնալով բողոքի ցույցերին, էլի տպավորության ինչպես միշտ լինում է հա նման լարված իրավիճակներում, որ քաղաքական, հասարակական կամ դեմքեր կամ ակտիվիստներ միշտ սպասում են այսպիսի հարմար պահի ու իրենք բոլոր նմանատիպ հա լարված իրավիճակներում իրենց կարծիքն են հայտնում, արդյոք սա օգնում է այդ իրավիճակին, խանգարում է, որքանով է անկեղծ այս մղումները այդ մարդկանց։ Իրականում այն ինչ տեղի ունենում վերջին օրերի ընթացքում Տավուշում, շատ խնդրահարույց է մի քանի տեսանկյուններից։ Ես ինչպես արդեն նշեցի, տեղի բնակչության բոլոր մտահոգությունները լեգիտիմ են և բարձր ինչու մարդիկ իրենց դժգոհություն են արտահայտում։ Ես նաև չեմ պնդում, որ այդ ցույցերին մասնակցող բոլոր ուժերն ու գործիչները PR-ի համար են այնտեղ գտնվում, բայց ընդհանուր առմամբ իրավիճակը շատ նման է Աղավնոյում, օրինակ, ստեղծված իրավիճակին 2022 թվականին, երբ Երևանից ինչ-որ դեսանտ էր իջել այդ գյուղում և պարզապես նկարվելու համար, PR-վելու համար ինչ-որ ուրա հայրենասիրական հայտարարություններ էին անում, որ այ տեսեք, մենք մինչև վերջ այստեղ կմնանք, կզոհվենք, բայց չեն գնա, բայց բոլորը գնացին, չէ, Աղավնոյում ոչ մեկ չմնաց ու պարզ է, որ չէին կարող մնալ, որովհետև քաղաքացիական անհանգստության տրամաբանությամբ դժվար է պայքարել Ադրբեջանի պես պետության դեմ։ Նույնն էլ այստեղ ես տեսնում եմ շատ մարդիկ, ովքեր նույնիսկ մասնակցել են նույն այդ Աղավնոյի դեպքերին, որոնք գալիս են ու ինչ-որ էլի անիրատեսական հայտարություններ են անում։ Պետք է հասկանալ, որ եթե պետությունը պատրաստ չէ պաշտպանել այդ հատվածները, դժվար է լինելու նմանատիպ միջոցներով կանխել այդ գործընթացը։ Կարելի է ենթադրել, որ փորձում են նաև ազդել պետության որոշումների վրա, բայց ես խիստ կասկածում եմ, որ Նիկոլ Փաշինյանը, ով այսպիսի իրենց տեսանկյունից կարևոր պայմանավորվածություն է ձեռք բերել Ադրբեջանի հետ կկանգնի այդ որոշումից։ Երկրորդ խնդրահարույց ասպեկտը այս իրադարձությունների կայանում է նրանում, որ իշխանությունները բազմաթիվ մանիպուլյացիաներ են իրականացնում հենց ցուցարարների, բայց ոչ թե ցուցարարներից որոշների մասին, այլ բոլոր ցուցարարների մասին։ Մինչև եթերը մենք տեսանք, որ մեկնաբաններից մեկը նշել է, որ սա Ռուսաստանի կողմից Հայաստանի դեմ պատժամիջոցներ կիրառելու հերթական մեթոդն է։ Առաջ Լարսն էին փակում, հիմա էլ Բագրատաշենն են փակում։ Սա չգիտեմ էլ ինչ մակարդակի մեկնաբանություն է։ Տեսնում ենք, այո, որ իշխանությունները շատ ակտիվ օգտագործում են այդ հակառուսական սենտիմենտները այս գործընթացները լեգիտիմացնելու համար։ Երբ այս հայտարարությունից անմիջապես հետո Նիկոլ Փաշինյանը նշեց, որ ռուսական սահմանապահները ամենայն հանրականությամբ այդ հատվածից դուրս կգան, իշխանական բոլոր քարոզիչները փորձեցին հենց ուշադրությունը այդ հարցի վրա սևեռել։ Այսինքն այսպիսի բարդ, դժվար, բայց կարևոր հարց կա, ու այդ հարցը մի կողմ է դրվում, ու հանրությանը փորձում են մանիպուլացնել, ասելով այ տեսեք, բայց ռուս սահմանապահները գնալու են։ Գնան էլի, բայց այդ խնդրի բարդությունը դրանից չի վերանալու, անվտանգային մարտահրավերները չեն վերանալու։ Տեսնում ենք նաև իշխանությունների կողմից քարոշչական և ռեպրեսիվ բնույթի հարձակումներ նաև այդ ցույցերին մասնակցած
ու մասնակցող տարբեր ուժերի գործիչների նկատմամբ, այստեղ նույնիսկ մի կողմ թողնելով մեր պատկերացումները այդ գործընթացների վերաբերյալ, մի կողմ թողնելով արդյոք ինչքանով են նպատակահարմար այդ ցույցերը, արդյոք կարող են դրանք ինչ-որ լուծումների բերել կամ թեկուզ ստիպել իշխանությունը, բայց այն բառապաշարը, այն քարոշչական նարատիվները, որոնք օգտագործում են իշխանամերձ տարբեր շրջանակների կողմից, այդ թվում նաև իշխանությունների ներկայացուցիչների կողմից, տարբեր խմբերին թիրախավորելու համար, իհարկե անընդունելի է, և սա իհարկե որևէ լավ տեղ մեզ չի տանելու։ Շնորհակալ եմ, Տիգրան։ Ես էլ եմ շնորհակալ։